Ջրը մի քոր նայում եք պետական պարկ, բավականին խնդրահարույց վիճակում եք հայտնվել, եւ եթե փորձեք նաեւ լուծումներ գտնել, այդ լուծումները գտնելու ժամանակ կգտնեք, որ իսկապես այդ առումով նույնիսկ պետական պարկի սպասարկման առումով արդեն երկիրը փոխվել է, եւ դա ցույց է տալիս այդպիսի եզրակացություններ անել, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունը շորարվով կանգնած անվճարունակության շենքը։ Այդ ահազանգը, որ բարձրացվել է, ընդհանրապես հենց դրա համար արվի, որ տնտեսությունը հավիժում է, տնտեսության մեջ աճ չկա, ռեսուրսները վերջացել են կամ սահմանափակեն, ավելի շուտ ես կթվում, որ վերջացել են զարգացման ռեսուրսները, և իշխանությունը պետք է ընդհանրապես նոր մոտեցումներով փորձի վիճակը շտկել։ Կենտրոնական բանկը Ես ուզի չէ, ասեմ ձեզ, ես ձեզ կարող եմ ուղղակի հիշեցնել, որ երբ որ խոսում ենք ճգնաժամի մասին 2008-ին, մեզ ասում են, որ ճգնաժամը Հայաստանի Հանրապետություն չլինի, կողքով կանցնի, երբ որ 1998 թվականին Ռուսաստանը խոսում էին նույն ճգնաժամի մասին, նույն ռուսական իշխանությունն էին ասում, բայց խոսակցություններից հետո մի կարճ ժամանակ հետո Ռուսաստանի իշխանությունը հայտարարեց ներքին պարտատոմսերի դեֆոլտ անվճարունակություն, ոչ ոք չի ասում, հենց հիմա ճգնաժամը սկսվում է փախել։ Միշտ առավելևս ֆինանսական մարմինները պետք է հանգստացնեն։ Խնդիրը կայանում է դրանում, թե այդ դեֆոլտի կամ անվճարունակության տակ ընդհանրապես ինչ են հասկանում։ Դուք մասնագիտական առումով եթե նայեք, այնտեղ տարբեր բանաձևեր կան, տարբեր հաշվարկներ կան, համախառը ներքին արդյունքի նկատմամբ, արտահանման նկատմամբ և այլն, այսպիսի տարբեր հաշվարկներ կան, որոնք ծրման վրա կարող է կենտրոնական բանկը իսկապես այդ փաստը ներկայացնի և ասի, այս չափանիշների ձեռներով չկա, բայց կա մի ուրիշ իրականություն, հայաստանյան իրականություն։ Մենք ունենք արդեն մոտ 6 միլիարդ դոլարի, կատարվել է չէ 5 միլիարդ 500 դոլարին համարժեք պետական պարկ։ Այդ պետական պարկի սպասարկումը 2007 թվականից համեմատ 2% էր նստում մեր բյուջեի վրա, ծախսերը հիմա դառնում է 8-9-10, 20 թվականին դառնում է 30%, այսինքն մենք պետական պարկ վերցնելու, նույնիսկ պարտական պարկ վերցնելու հնարավորություններ չունենք, մենք այլ ինչի հաշվին պետք է կարողանանք այս պարկը սպասարկենք, պլյուս դրան, անցյալ տարի ունեցել ենք նախանցյալ տարի 243 միլիարդ, ավելի շուտ 18 թվականին դիֆիցիտ, այս տարի ունենում ենք 190 միլիարդ, հիմա նախատեսում ենք 150, դրան է մի հատ ավելացնում ենք այսօրվա բյուջետային մուտքերի վիճակը, որ մինչև տարվա կտրվածքով վերահաշվարկ կատարում ենք, 90 միլիարդ չի հավաքվել, այսինքն այս գումարները գտնելու խնդիր արվում, և որտեղից են գտնելու։ Այս ամենի չծերնելով ես կարող եմ թույլ տալ, որ իսկապես Հայաստանում անվճարունակության կամ դեֆոլտի շեմին ենք բանալած։ Շատրեն, տեսեք, դրանից հետո դեռ Պետրոսյանի ահազանգից հետո առաջին ասակալը մեկ այլ բացի հավոյից հետ ավտիվիս կառավարության ոչ կորոպսիա է կարային այդ կառավարության ծրագիրը։ Հետադարձություն ունեն այդ մատի համապատասխան կոնվենցիան։ Տեսեք, մի տեսեք, վստահության որոշակի վեճ սվեց առաջին նախագահ։ Տեսեք, ի վերջո առաջին նախագահ, հենց առաջին նախագահ։ Ինքը պատասխանատու ինքը առաջացած մեկնաբանությունն իր դիտակ, ես չեմ վրա այդպիսի պատասխանատվություն չեմ վերցնի մեկնաբանեմ իրեն։ Բայց որո դեպքերում, երբ որ քննարկում ենք կամ ես իմ եզրակացություններ եմ անում բերությունների կամ ուսումնասիրությունների արդյունքում, գալիս եմ նրան, որ Հայաստանի խնդիրների լուծման բանալին գտնում է կոռուպցիա։ Մենք կարողանում ենք կոռուպցիայի պայքարում հաջողություն ունենալ, իմ ասած զարգաց հարցերի լուծումը, եթե ոչ ամբողջով ենք, այդ ինչ-որ չափով մեղմում է։ Եթե մենք չենք կարողանում հաջողություն ունենալ կոռուպցիայի դեմ պայքարում, ստվերանության դեմ պայքարում, մենք ուրեմն իսկապես կործանվում ենք։ Եվ այստեղ ես մի ինձ համար շատ անհանգստացնող հարց կա, որտեվ այս շրջանակներին, երբ որ Մոսկվա գնում մենաշնորների մասին, արդեն մեր իշխանության գործող և պատասխանատուները կլինեն տնտեսական կամ ոչ տնտեսական, իրենց ցույց են տալիս մեկնաբանություններ անել, ներկայացնել, որ մենաշնորը Հայաստանի Հանրապետության փոքր երկրի համար դա անխուսափելի է։ Սա այն վտանգը ստեր եմ տեսնում, որտեղ դա նշանակում է, որ իշխանությունը չի փորձելու Հայաստանում մրցակցային իրավիճակ ստեղծել։ Տնտեսագիտության մեջ այդպիսի հասկացողություն չկա, փոքր մեծ տնտեսություն։ Դա տնտեսական մոդել կամ կառավարման մոդել, որով առաջնորդում է երկիրը։ Այդ մոդելի մեջ ամենակարևորը ազատ շուկայական տնտեսական համակարգում մրցակցությունն է։ Այսինքն կառուցել են պայքարի հարցում ասում են կառավարության սպասելիքներ։ Ես չունեմ անձամ, որովհետև ես դա չեմ տեսնում, առավելևս ես վերջին մի շաբաթվա իմ տեղեկությունները, որոնք ես ստանում եմ հատկապես գործարարին շրջապատներից կամ այլ տեղերից, հարկային մարմինների պահվածքը ոչ մի բանով չի փոխվում։ Նույն ոճը, նույն ձևը մտնում են ձեռներեսների մոտ, ուրեմն հարկերի հավաքագրման պարտադրանք, դրան ավելացած նաև աշխատողների ավելացում, այսինքն այսօրվա ֆիսկալ խնդիրները
բյուջեի հավաքման խնդիրները շատ ավելի կարևոր են, քան թե կոռուպցիայի դեմ պայքարը, մրցակցությունը մենաշնորհ։ 6 ամսվա ընթացքում որևէ փոփոխություն չեկան կտալու։ Թե ինչ-որ բան խորհրդարանական ընտրություններից առաջ այն ամենայնիվ չփանցնում։ Արեն են դա խորհրդարանական ընտրություններից առաջ այդ փոփոխությունն արեն, մենք նոր կառավարություն։ Ընդհանրապես դա է։ Իսկ ծրագիրը դա արտաքին կողմն է։ Այդ ծրագիրը ընդհանրապես ինձ համար անհասկանալի էր, թե ինչ էր ծրագիրը ներկայացվել, դրա կարիքից կարծում եմ չկար, այլ եթե դրա փոխարեն լիներ ինչ որ 1 2 3 մաքսիմում 5 կարևորագույն խնդիրներ, որ դրվեր կառավարությունը իր առջև, ասենք ես կարող եի դնել այդ նույն մենաշնորհները, կարող եի դնել կոռուպցիան, կոռուպցիայի շրջանակներում կարող եի բացել, ասենք որպես մարդիկ վստահության քվե ստանալու առումով Նայրիտի հարց բարձրացնեի, Գազպրոմի 300 միլիոն դոլարի պարտք հարց բարձրացնեի, բարձրացնեի Հյուսիս հարավի գումարների ծախսի արդյունավետությունը եւ Երևան ջեկի պարտք։ Այսինքն շատ կոնկրետ է, թե մենք քայլեր արվել եւ այս ծրագրի մեջ այդ ամենի շահառությանը ներկայացվել, հավատացնում եմ ձեզ ավելի մեծ արդյունք կստանանք, քան թե 30 էջանոց, թե շատ դեպքերում անհասկանալի, ոչ թե ինձ համար մասնագիտական, նաեւ թե ինչ այդ ծրագրի տակ իր ծրագրի իրականացնելու համար գումարները որտեղից են, որտեղ են բյուջեն, որքա։ Տուրիզմի զարգացման համար։ Տուրիզմի զարգացման համար ընդհանրապես պետք է ենթակառույցներ, տուրիզմի զարգացման համար ուղղակի պետք է բարեկարգել ամեն ինչը։ Ներդրումներ, բյուջեն հաստատված է այս 3 ամիսից։ Այդ դա եմ ասում, չկա, հենց խնդիրը կայանում է նրանում, որ այս բյուջեի սահմաններում շրջանակներում, երբ որ այս կառավարությունը օգոստոսի դերևս ընդունված բյուջեի շրջանակներում է գործելու եւ գործելու է ընդունված այդ հարկային օրենսգրքի սահմաններում, ինքը որևէ խնդիր չի կարող լուծել դրանից զատ։